քո փողերից 18 միլիոն դրամ են հատկացրել, որպեսզի Հայաստանի ինչ-որ քաղաքացիներ գնան Ադրբեջան ու հանդիպեն, կլոր սեղան անեն, քննարկումներ անեն, նաև սիլի-բիլի գուցե անեն նրանց հետ, ովքեր 9 ամիս շրջափակման մեջ էին պահել հայերիս։ Ու այդ մարդկանց կոչում են քաղաքացիական հասարակություն։ Ի՞նչ է քաղաքացիական հասարակությունը։ Քաղաքացիական հասարակությունը պետությունից անկախ գործող կառույցներն են, անձինք են, ովքեր պաշտպանում են հասարակության ինչ-ինչ շերտերի շահերը։ Արդյոք կարող է իշխանության կողմից Բաքու ուղղորդված իշխանության օրակարգը սպասարկող հասարակությունը լինել քաղաքացիական։ Իհարկե ոչ։ Այս տարիների ընթացքում Հայաստանում քաղաքացիական հասարակություն են նրանք, ովքեր ընդվզել են Արցախի հանձնմանը, արցախցիների եւ Հայաստանի քաղաքացիների իրավունքների ոտնահարմանը, պայքարել են Բաքվում գտնվող պատանդների ազատության համար եւ առհասարակ զբաղվել են մարդու իրավունքների պաշտպանությամբ, ոչ թե իշխանության պաշտպանությամբ, իշխանության ոտնձգությունների պաշտպանությամբ։ Այսպիսով, նրանք, ովքեր հենց հիմա Բաքվում են, չեն ներկայացնում Հայաստանի որևէ շերտի, այլ ներկայացնում են միայն այսպես կոչված իշխանությանը։